հարկային նոր օրենսգրքում եկամտային հարկի հետ կապված մի շարք փոփոխություններ են տեղի ունեցել հարկային գործակալների և ֆիզիկական անձանց համար։ BDO Armenia ընկերության հաշվապահական և խորհրդատվական ծառայությունների ղեկավար Սամվել Դանիելյանը ներկայացնում է հիմնական ու կարևոր փոփոխությունները։ Եկամտային հարկի հետ կապված 2018 թվականից ինչ փոփոխությունների կարող ենք սպասել։ Ուրեմն հիմնական փոփոխությունը, որ բոլորին հետաքրքրում է, դա աշխատավարձից և քաղաքիրավական պայմանագրերից եկամտային հարկի սանդղակների փոփոխությունն է։ Գործողում, ինչպես տեղյակ էինք, մինչև 120 000 դրամ աշխատավարձ կամ քաղաքացիական պայմանագրերով ծառայությունների մատուցման դեպքում սանդղակը աշխատում էր մինչև 120 000-ի դեպքում 24.4%, գերազանցողի վրա աշխատում էր մինչև 2 միլիոն դրամը 26% և 2 միլիոն գերազանցելու դեպքում արդեն 36%-ներ աշխատում։ Գործող օրենսգրքով բնականաբար փոփոխությունը ենթարկվել բազմաթիվ քննարկումների արդյունքում, մինչև 150 000 դրամ եկամուտ ունեցողները կհարկվեն արդեն 23%-ով, որը ավելի ցածր է այն շեմի հետ, 150-ից մինչև 2 միլիոն դրամ եկամուտ ստացողները կհարկվեն արդեն 28%-ով, 26-ի արդեն փոխարեն, և 2 միլիոնից բարձր պահպանվել է արդեն այդ 36%-ը, երկու դեպքում էլ արդեն նույնն է։ Հարկման շեմի հետ կապված փոփոխություններ արդյոք եղել են։ Երբ որ վերլուծություն ենք անում, ենթադրենք, հիմնականում մոտավորապես ասեմ, որ ասենք 280-ից բարձրի դեպքում սկսելու են արդեն աշխատողները կամ ծառայություն մատուցողները կամ ստացողները որոշակի չափով տուժել, որը ըստ ոնց որ մեր հաշվարկների մոտավորապես կազմելու է 2 միլիոնի դեպքում, ասենք, մինչև 34 000 դրամ։ Նախկինում, երբ որ փոփոխությունը եղավ, նախկին այդ սանդղակների դեպքում կառավարությունը մի որոշում կայացրեց, որով սահմանում էր, որ չի կարող աշխատող ավելի ցածր ստանա, քան ստանում էր մինչև փոփոխությունը, օրենքի ուժի մեջ մտնել է։ Այս պարագայում դեռ չունենք նման որոշում, բայց բնականաբար դա խնդիր է, որ հետագա լուծումներն, որտեղ այդ բեռը մնալու է աշխատողի վրա, թե գործատուն պետք է փոխատուցի, որը դեռ վիճելի է։ Գործող օրենքով եկամտային հարկի մասին շահաբաժինները հարկման ենթակա չեն ֆիզիկական անձանց, անկախ այն հանգամանքից օտարերկրյա քաղաքացիներ են, թե Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ են։ Այժմ նոր օրենսգրքով սահմանվել է, որ շահաբաժինները ենթակային հարկման ընդ որում օտարերկրյա քաղաքացիներ և քաղաքացիություն չունեցող անձանց համար դա 10% է սահմանված, իսկ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների համար սահմանված է 5%։ Անշարժ կամ շարժական գույքի վաճառքից արդյոք եկամտային հարկ պետք է պահվի։ Ձեռնարկատիրական գործունեության առարկա համաձայն հարկային օրենսգրքի համարվում է ֆիզիկական անձի անձնական գույքի օտարումը այն դեպքում, երբ անշարժ գույքի դեպքում այդ անշարժ գույքը ձեռք է բերվել 1 տարվա ընթացքում, իսկ ավտոմեքենայի դեպքում 3 ամսվա ընթացքում, այսինքն այն գույքը, որը օտարվում է։ Մյուս դեպքում, որը հասարակական նշանակության գույքի մասին է, ձեռնարկատիրական գործունեության առարկայի համարվում, այդ պարագայում արդեն ցանկացած վաճառք ենթակայի հարկման եկամտային հարկով, ընդ որում, եթե եկամտներ ստացողը ֆիզիկական անձ է, այդ դեպքում 10% է հարկվում, մնացած բոլոր դեպքերում 20%-ով պետք է հարկվի։ Շատ կարևոր հանգամանք ուզեի նշել, որ գործող օրենսգրքով աշխատողներին աշխատանքի ընդունելուց արդեն գրանցման հայտերը պետք է ներկայացվեն ոչ թե մինչև հաջորդ ամսվա 20-ը, այլ աշխատանքի անցնելու պահի նախորդ օրը։ Սա շատ կարևոր հանգամանք է և խնդրում ենք ուշադրություն դարձնել բոլոր հարկատուները։ Ֆինանսական խորհրդատու ծրագիրը կրում է իրազեկման բնույթ։ Լրացուցիչ հարցերի դեպքում կարող եք դիմել BDO Armenia ընկերություն, այցելելով Վազգեն Սարգսյան 10, գրասենյակ 114 կամ զանգահարել 010 52 88 99 հեռախոսահամարով։